Ողջույն իմ YouTube-յան ալիքի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք հրաշալի ամառային զովացուցիչ ըմպելիք, որը կոչվում է Mango Lassi, կամ հնդկերեն ասած Aam Lassi։ Եվ մեզ անհրաժեշտ է 1 հատ մեծ մանգո, շատ քաղցր, մեզ անհրաժեշտ է սառույց, մեզ անհրաժեշտ է, այստեղ ես վերցրել եմ մածուն, բայց այստեղի մածունը շատ է տարբերվում Հայաստանի մածունից, այնպես որ դուք վերցրեք սլիվկի, մեզ անհրաժեշտ է հիլ, արդեն փոշի տարբերակը, մեզ անհրաժեշտ է 1 թեյի գտալ շաքարի փոշի, 3-ից 4 հատ հնդկական պոպոկ եւ իհարկե նուշ։ Հիմա բլենդերի մեջ լցրել ենք սառույցը եւ հիմա արդեն կտեղափոխենք մանգոն այնտեղ, ամբողջ մանգոն։ Հիմա ավելացնում ենք հիլը փոշի տարբերակով, ինչպես նաև ավելացնում ենք շաքարի փոշին, 1 թեյի գտալ, բայց եթե ձեր մանգոն շատ քաղցր չի լինի, ուրեմն կարող եք ավելացնել 2։ Եվ ես ավելացնում եմ մածուն, բայց դուք ավելացնում եք սլիվկի 250 գրամ։ Վերջ, գնում ենք բլենդելու։ Սա ամուսնուս բաժակն է, մենք այն պահել էինք սառնարանում, որպեսզի սառը լինի։ Ու հիմա արդեն երբ մանգոն բլենդեցինք, մի փոքր մանգո մենք պահում ենք, որպեսզի լցնենք այստեղ բաժակների տակի հատվածում, լավ։ Եվ հիմա նորից մի փոքր։ Հիմա նորից ավելացնում ենք կտրատած մանգոները։ Եվ նորից ավելացնում ենք մեր լասին։ Իսկ այ վերջում մենք ավելացնում ենք մանր կտրատած հնդկական պոպոկը։ Դուք կարող եք նաև պիստա ավելացնել, ես տանը չունեի ուղղակի, այդ պատճառով ընտրեցի նուշը։ Ահա եւ վերջ, հնդկական մեր զովացուցիչ ըմպելիքը սառը պատրաստ է։ Ձեզ ցույց տամ։